Բարև ձեզ։ M Marketing-ը շարունակում է բացահայտել տարբեր ոլորտներ եւ այդ ոլորտներում գործնացող գործարարներին։ Այսօր ին հյուրն է Frunze Estate Winery-ի գործարնի սեփականատեր, գործարար Frunze Sarkisyan-ը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես միտե շնորհակալ։ Խոսենք Հայաստանի IT-ի քարտ դարձած մի ոլորտից, որը դիր է գործության ոլորտն է ու որտեղ որ դուք գործնացնեք ծավալում եւ սկսենք ամենասկզբից բիզնես գաղափարից մինչեւ իրագործում։ Կպատմեք մի քիչ ինչպես ծնվեց գ որ աշխատնակիցներից հետո։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Գավաթը ծնվեց այն ժամանակ, երբ մենք հասկացանք, որ հայկական գինեգործության շուկայում եւ ընդհանրապես հայկական շուկայում կա բաց կատեգկա կարիք բարձրակարգ եւ ինովատիվ մոտեցումով հայկական գինի ներկայացնելու։ Գավաթը ծնվել է 2021 թվականի սկզբին, եւ մենք ռեբրենդինգ արեցինք գործարանը եւ որոշեցինք ներկայանալ հայկական սպառողին եւ հայկական շուկայում։ Գործարանը հիմնադրվել է մոտավորապես 20 տարի առաջ, սակայն չի ներկայացվել հայկական շուկայում այն այս տարի համալ, համալրելով գործարանը նոր տեխնոլոգիաներով եւ նոր ցարքավորումներով եւ իրականացնելով մեր մար մարքեթինգային մտահոգումները եւ ունենալով կարողություն եւ ռեսուրսներ այդ մթքերն ու մտաղացումներն իրականացնելու առաջում կայացված դուրս գալ եկական շուկա եւ ներքանալ եկական սպառող։ Շատ լավ, լուս արև, այս գիները արդեն կարելի կարող են հայտնվել Այգիները գտնվում են Գորձանի տարածքում եւ այս տարածքը Աղավնազոր Գյուղովայոzdորի հայտնի երկար հազարավար տարիների գինեգործական փորձով եւ այս շրջանը նույնպես հայտնի է պատմամշակութային արժեքներով Գորձանի տարածքում գտնվում են մեծերպական այգիներ որտեղից կատարում են Բերքա ավակը եւ հատնտիղ հողի ողկույզներից պատրաստվում է լուսարև գինին շատ լավ ծովորաբը գինին մոտ մտեղական շուկայ, հետո հաջորդություն գրանցելու պարագայում արդեն գնում է արտահանման։ Ձեր պարագան կարծես է եղել հակառակը արտահանվել է շատ ավելի վաղ, քան գինին սկսվել է սկսել է սմարվել հայկական շուկայում, որովհետև այս տարի մենք տեսանք լուսարևները, հա, մեր խանութների ողկաներին, բայց շատ ավելի վաղ արտահանվել է։ Ինչպես կայացված ներքին շուկա մտնելու որոշումը կար արդյոք դրդཐապաճար կամ ինչ-որ բարենպաստ պայման մի գուցե ինչպես կմեկնաբանեք։ Ինչպես նշեցի, գործարանը կառուցել գործանի կառուցումը սկսել է 2001 թվականի հուլիսին եւ արդեն իսկ նույն տարվա սեպտեմբերին մթերում է իրականացվել եւ առաջնային նպատակը գործարանի կառուցման դա ավել الاشت համայնքային խնդիր լուծերներ, որը շատ տարածված էր մտավյալ համայնքում, դա մթերման խնդիրն էր, այսինքն՝ գյուղացիներին օգնել, ռեալիզացնել եւ սփռել իրենց բերքը։ Եվ շուրջ 20 տարի, որպես էքսկլյուզիվ արտադրանք Լուսա իվգինները արտանվել են միայն Մոսկվա, այնտեղի Արատ պարկային թյրանոցը եւ որպես էքսկլյուզիվ ապրանքատեսակներ կերկայացվել են միայն այնտեղ եւ ինչպես նշեցի այս տարի 2021 թվականին տեսնելով գնահատելով մեր կարողությունները հաշնանալով թե մենք ինչ կարող ենք տալ մեր սպառողին եւ արդյոք մենք կարող ենք լինել այն ցորձանը, որը պատրաստ է նաեւ լայն քննադատության հայկական տեղական սպառողների շוקայում, կայացված որոշում վերազինել ցորձանը եւ նոր ավելի ինովատիվ ավելի նորարական մոտեցումներով դուրս գալ տեղական շուկա եւ ներկայացնել հայկական սպառողին որ հայկական գինին կարող է լինել ավելի շատ հետարքիր կարող է լինել շատ սպառողի հետ մոտիկ կարող է լինել շատ հետարքիր համային եւ բուրային հատկանիշներով Նորեկ չեք միջազգային շուկայում, բայց նորեկ եք տեղական շուկայում։ ވާղը խոսել ձեր բերումների մասին արդեն։ Ամ կարծում եմ որ վաղի չնայած ունենք որոշ ձերբերուներ ներկապային կարող է գտնել գինիները շատ վայրերում եւ մոտավորապես 100-ից ավել գործինքեներ ունենք ում այդ աշխատում ենք մոտավորապես 6 ամիս է ինչ տեղական շուկայում ենք բայց արդեն ունենք այսպես կոչված պահանջարկ գինի սերողների հայկական գինի գնահատողների ժողանակներում որը կարծում եմ որ այս կարճ ժամանակահատվածում կարելի է համաձեռբերուն միանշանակ շուկան բավականին հագեցած է տարբեր տեսակի գույնի ոճի նույնիսկ էտիկետային գինիներով մրցակցությունը մեծ է ինչով է առանձնանում լուսարևը մյուսներից բացի շատ լուրջ պատմություն ունենալուց եւ նորարական լուծումներից ի՞նչն է հենց մեխը որ առանձնացնում է լուսարևը մնացած բոլոր մրցակիցներից։ Լուսարև գինին, որպես լինելով Mass Fronze State Winery-ի որթեգրելա այն կարկախոսն ու այն քաղաքականությունը, որ հայկական գինիները հատկապես ստացված endemic sort-երից, քանի որ մեր գործանին տեսլականն է ներկасնել համաշխարհային եւ նաեւ երգան տեղական շուկայում հայկական գինիներ գինիների endemic sortից, որոնք համարվում են նաև մեր երկրի առանձնահատկությունը, ինչպես նշեցիք Այցե քարտը, եւ Լուսարև գինն առաջինը առանձնանում է իր որակական եւ համային հատկություններով, իհարկե դա մինչ այն բանը, երբ որ դուք տեսնում եք իր հետարքի դիզայնը խանութներով եւ ռեստորաններով, իր գաղափարներով, որ հայկական գինին կարող է լինել շատ թեթեվ, շատ ընկերական եւ կարող է համախմբել ընտանիքին եւ ընկերներին մեկ զառանի շուրջ։ Շատ լավ, տեսակները։ Տեսակները ներկապային գալուսարև, կարմիր եւ սպիտակ չորանապակինիներ, սակայն արդեն մօտժամանակներում նաեւ կլինի ռոզե եւ արդեն ավելի բարձրակարգ բարձր կարգի գինիներ, որը որ հենց հետեւում է մեր գործանի կարխոսին եւ նպատակին ունենալ բարձր կարգի գինիներ, չშეշտադրելով քանակը, այլ չშეշտադրելով որակը։ Կես գավատնուսին, կես գավա տարև, ու քանի որ հաղորդման շրջանակներում մենք խոսում ենք հենց մարքեթինգային ռազմավարություններից, եկեք մի քիչ փորձենք բակակցերը ծածալ լուս արևը, ինչ մարքեթինգային ռազմավարությունները օգտագործում օգտագործում է արդյոք, թե միգուցե արդեն բրենդի մասին է խոսում, մի փոքր կպատմենք մարքեթինգի տեսանկյունից գինիների մասին։ Շատ լավ։ Հենց բիզնեսից ցկսեմ դեպի մարքեթինգ, քանի որ ամ դա հայտնի եւ անժխտելի փաստ է որ գինեգործությունն ինքնին համարվում է արվեստ եւ ընտանեկան ժառանգություն լուսարեվ համապատկությունը նաեւ ունի ընտանեկան հիմքեր որոնց գալիս են մեր ընտանեկից եւ որպես մարքեթինգային հայկալ եթե դուք աշ dihadի եք եղել գրված է կես գավաթ լուսին կես գավաթ արև ඛաղված երկնքից եւ դրա պատճառներից մեկն այն է որ առնադորյան հիգիները գտնվում են բաղականին բարձր դիրքում մոտավորապես 1490 կմ բարձության 1450 մետր բարձության վրա եւ այդ իսկ պատճառով մենք փորձել ենք քաղել արևին ամենամոտը գտնվող այգիների բերքը եւ մշակել, շշալցնել տալ հայկական արտադրողին եւ այդ քաղված բերքը ու գինին ներկայացնել մեկ բաժակով որը ծիսի մարդկանց կկարողանան տալ զգացողություն արևի տակության եւ լուսնի գործառութիան։ Կովազային բայնացավալ արշավը տեսնի հայ հասարակությունը ինչ որ փահիտ է, ապա այն գոհ հաջախորդներն են վերում նոր հաջախորդներին։ Բնականաբար դա կախված է մարքեթինգային ռազմավարության որոշումից, բայց արդեն իսկ ներկայում Ա, բաղականին ագրեսիվ մարքեթինգային արշավ է գնում, դու կարող եք տեսնել նաեւ Ա, ըստ էթերներում, պոստերներում, նաև այդակայում բնականաբար պլանավորվում է ավելի մեծ մարքեթինգային հաշավ, բայց ինչ որ վերաբերվում է սպարման տեսանկյունից, իհարկե միշտ գո սպառողն է իր հետ ելում հաջորդ հաղճախորդին։ Այ խոսացիք գինը գործությունից եւ ասացիք, որ ավելի շատ երբեմն նայev ընտանեկան ժառանգություն աev, բայց Ա. հիմա կարծես թե տրենդային է, է գինը գործությամբ սպաղվելը եւ շատ մարքեթիկ իրենք փորձում են իրենց ուժերը փորձել հենց այդ ներկայացնել հայկականը եւ ներկայացնել էնդեմիկը իմ ղորթը կլինի այն մարդկանց ովքեր նաեւ զբաղվում են, փորձում են նոր մտնել այս ասպարեզ, ներկայացնել միայն հայկականը, որովհետեւ հայկականը իրականում շատ լավն է, ու հայկականը շատ մեծ տեղ ունի համաշխարհային շուկայում եւ այդ տեղը ծածա, պետք է համախմբել ընթանուր գավափարի շուրջ եւ ներկայացնել հայկական գինին որպես հայկական ժառանգություն եւ հայկական արժեք Իսկ դրա համար միանշանակ պետք է պետք է կտրնա ճանաչող աշխատանք ու բնականաբար շեշտադրումը դեպի ворակ։ Շատ լավ, այս սպառողը կարող է ցանկացած խանութից, հա, սուպերմարկետից, Զարգբելլգինին արդեն։ Այո։ Դուք Հիմնականում խոշոր դոթները կանում են ընդհանուր, կայលի ասել հայկական բիզնես մտնոլորտում, քանի որ ինչպես գիտենք, համաշխարհային պրակտիկայում շատ ընդունված կայլեր, ձևեր, մեթոդներ դեռ Հայաստանում չեն գործում եւ հայկական բիզնես մտնոլորտում միանշանակ գործում է անձնական ֆակտորը, որը որ իհարկե որ համաշխարհային բիզնեսում նույնպես գործում է, սակայն Հայաստանում ավելի շեշտադրված է, եւ խնդիրները հիմնականում գահված են ծանր մրցակցության հետ, իսկ Հայաստանում Հայաստանում տեղական շուկայում մրցակցությունը աղթարել ունի իր կանոնները, եւ այդ կանոնները շատ շատ ժամանակ հանգեսնում են, վերում են այն գետին, երբ որ գրեթե այլ ճանապարհ չկա, սակայն միայն ու միայն հարկավոր է հիշել որ երբեք պետք չի անձնել։ Միանշունակ երբեք պետք չի հանձնել ու այս նոտաեվը փորձենք խոսել ապագայի պլաններից։ Ինչ սպասենք, սպասենք նոր տեսակներ։ Այո, Fronze Estate Winery-ն պատրաստում է թողարկել իր նոր rose տեսակի գինին եւ հետագայում նաեւ ավելի բարձրակարգ որակի գինի։ Հիմա senz գաղտնիությունը պահելով չի ասեմ անունը եւ labeling-ը Տանուր բրենդի, բայց սպասվում են նոր գինիներ, որոնք ավելի բարձր սեգմենտ են տեղափոխում եւ ներկայացնում են ավելի լուրջ գինիների շուկայում։ Նա որը որ մի օր բացի գինիներից France Estate Winery-ն ալխիմիչ կստանա, թողարկի արտադրի եւ վաճառի։ Ես կարծում եմ, որ բիզնեսը ոչ միայն բացարձակ Պետք չէ, հնարավոր է, սակայն ներկապային մեշաշտադրումը գինիների վրա։ Ինչ կետի պիտի հասնենք, որից հետո մտածեք, որ վերջ, ձեր բիզնեսը լիովին կայացել է, կարելի է մի քիչ այդ նստալ շուંચ քաշալ։ Ես կարծում եմ չկա բիզնեսում այդպիսի կետ, երբ որ բիզնեսը կանոմա, քանի որ ամենօրյա աշխատանքի աշխատանքի պահանջում եւ ինչպես նշեցի, բիզնեսում ոչ միապէդք չի բացառել ու ամեն օր նոր նոր իդեաներ, նոր նոր մտքեր են գալիս, որոնք պետք է իրականացնել եւ հաղթահարել բոլոր դժվարությունները։ Շատ լավ, մայր հաղորդում եմ բոլոր յուրերին, ես խնդրում եմ պատասխանել մի քանի բլից հարցերի։ Ձեզ եմ պատրաստում բլից հարցեր դալ, կխնդրեմ առաջինը ինչ զեր մտքին գալիս է, այդպես պատասխանեք, հած երկար մտածելու գնացինք։ Կարմիր թե սպիտակ։ Կարմիր։ Քանի շիշկին եք խմել ամենաշատը 1-3 օի ընթացքում։ 363 RF Չոր գինի հետ ի՞նչ բանից։ Երիտե չեդար։ Չեդար։ Որն է ձեր կյանքի կարկախոսը։ Երբեք չանձնվել ու ձգտել աննանային։ Աշխատել թե ընկերների հետ ժամանակ անցկացնել։ Կարծում եմ հասարակապ։ Ինչի անում ֆրուզոս արքսենը երբ բարկացած է։ Շատ։ Մնում եմ մենակ։ Ո՞վ է։ Այո։ Իդենիք դեզ համար։ Գերագույն արժեք։ Իսկ ամենաշատը ի՞նչ եք երազում։ Երազում եմ ունենալ խաղահայրենիք արտահայտություն, որը դուք ամեն շատն եք անում։ Հաջան։ Ձեր ամենատարինակ սովորությունը։ Ես թե մարդկանց անունները գույների հետ ասոցացացնելը։ Ահա, ի՞նչ գույն ունի իմ անունը։ Մ, գարցում եմ սպիտակ։ Թեմա, որի շուրջ անդադար կխոսեք։ Գինեգործություն ու հայերենիկ։ Իսկ որն է ձեր երկեր բնական ուժը։ Ձողան, ասել։ Որը կար կարծում եմ այդ իմ ասելն ու չի այդևի մարդկանց այդ ընդհանուր եզրը գտնել։ Շնորհակալ եմ հետաքրքրված լույսի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Ձեզ հետ է մարքեթինգներ, մնացեք մեզ հետ։